Շատ թեթև խոսեցիք Լևոն Քոչարյանի վերջին ելույթի մասին, գուցե վերջինը չէր, վերջին ամենահայտնի ելույթը։ Որոշ շրջան հարաբերական անդորրից հետո իշխանությունը նորից սկսել է շատ սուր թիրախավորել ձեր քաղաքական թիմին եւ Լևոն Քոչարյանի այդ հայտնի ելույթին հետևած իրադարձությունները դրա վառ օրինակն են ու գրեթե օր չի անցնում, որ ԿՊԱ-ականների եւ Հայաստան խմբակցության պատգամավորների միջև սուր բանավեճեր չլինեն, որոնք հասնում են ընդհուպ ձեռնամարտի ու հայհոյանքների։ Ինչպե՞ս եք ընդհանուր առմամբ գնահատում այն, ինչ կատարվում է խորհրդարանում այսօր։ Մինչև հերթական ընտրությունները մեկ տարի է մնացել, հնարավոր է արտահերթ չէ, հնարավոր է, հավանականություն ես տեսնում եմ որոշակի, եւ պարզ է, որ հիմա այդ քաղաքական մարտերը խորհրդարանում պիտի սրվեն։ Եւ իմ գնահատականով իսկ գալիք տարին այդպես է լինելու։ Հիմա մարդիկ, նայեք, ինչ որ նարատիվներով իշխանություն են ստացել եւ այսօր արդարացման ոչինչ չունեն։ Իսկապես ոչինչ չունեն։ Նույն հիմնադրամը Վանիֆի 65 միլիոն ցնդել է, մեղադրյալ չկա։ Հիմա կարող է ձևական բերեն, մի երկու հոգու մեղադրանք առաջարկեն, հետո ասեն, դե քանի որ համագործակցել է քննության հետ, կարճ է։ Ազնիվ, սենց Գործուն զղջացել։ Գործուն զղջացել են, հա, այդ տերմինի հետ։ Իրենք են ընդունել այդ, այդպիսի բան չկար, էլի։ Եթե չեմ սխալվում, Ալեն Սիմոնյանի ինչ որ հարազատները գործուն զղջալով, սենց լավ բան են ընդունել, ինչ ասես դրա տակ կարաս դնես։ Ինչ որ քաոսության նոխազ են գտնելու, վրեն ինչ որ մի բան կապեն, մեկին կարան տանեն մի թեթև ինչ որ մի իբրև պատիժ տան բան, փողով նստելու ինչ որ ինստիտուտ էլ է հեսա մեր մոտ, կարծում եմ, առաջանալու, այդ կինոյի պես այդ որ ասում է, բանի ժամանակ նստել է, Նիկոլայ Պերոյի ժամանակ, հետո Նիկոլայ Երկրորդի ժամանակ, այն Остап Բենդերին հայտնի ֆիլմի հերոս կար, չէ՞։ Հիմա սուր ա լինելու այդ պայքարը։ Մարդիկ գիտեն ինչ են իրենք արել, եւ այդ գիտակցությունը ուղղակի բերում է այս ներվային դրսևորումների։ Իսկապես գիտեն ինչ են։ Չեմ կարծում, որ այդ աստիճանի ապուշ չեն։ Եւ պատասխան տալու ժամանակը գալիս։ Եվ իհարկե անելու։ Ես ստեղ անընդհատ ասած չեմ զարմանում։ Հիմա ստեղ մեկ հարց կա, նայեք։ Նաև խորհրդարանի ղեկավարությունը հիմնական սադրող, այդպիսի դրսևորումների սադրող անձիկ է։ Իմ, ես որ նայում եմ, օրինակ Ալեն Սիմոնյանը ինքը չի հասկացել, որ ինքը խորհրդարանի խոսնակն է, այլ ոչ թե խորհրդարանի տնօրենն է։ Իսկապես չի հասկացել, որովհետև իրենք իրենց պահում են, որ այդ վերևը նստում են, իրենց թվում է, թե ինքը դիրեկտոր է։ Խորհրդարանի խոսնակի վարպետությունը նա է, որ ինքը կարողանա բոլոր քաղաքական միավորների հետ լեզու գտնել։ Ինքը այդ կոպիտ ասած այդ ближний бой-ի մեջ ինքը չպիտի մտնի։ Վերջը մենք քանի խոսնակ ենք ունեցել մեր խորհրդարանում։ Ո՞վ է իրեն այսպես պահել։ Ամեն մի ելույթից հետո ինչ որ մեկնաբանություններ են անում, մեյդան են ընկնում, որովհետև ենթադրում են, որ Նիկոլ Փաշինյանը հետևում է եւ հանկարծ կարող է SMS ուղարկի, ասի՝ «Այ ուսապարկ, գործդ արա, դու տեղ վեր ես ընկել ինչի համար»։ Հա, պրոբլեմը սրա մեջ է, որովհետև խորհրդարանի այն բանի նստած, վերևը նստած մարդիկ, իրենք հենց այդ ֆունկցիան պիտի կատարեն։ Պատասխանելու հարց կա, այո, պատգամավորներից յուրաքանչյուրը կարա գնա ամբիոնին, պատասխանի, ելույթ ունենա եւ այլ եւ այլ, բայց երբ որ խոսնակն է դառնում հիմնական սադրողը, սա պրոբլեմ է, սա նշանակում է, որ խորհրդարանը անընդհատ բախվելու է նման իրավիճակների հետ։ Դիրեկտոր չեք դուք, ու խոսնակ եք խորհրդարանի։